Մեր նպատակն իշխանափոխությունն է և հանրային լայն համախմբման միջոցով նոր ազգային իշխանության ձևավորումը։ Մեզ համար անընդունելի է քաղաքացիական պայմանագրի ներքին և արտաքին քաղաքականությունը։ Եկել է քաղաքացու կողմից Նիկոլ Փաշինյանին իր կաբինետից դուրս վռնդելու ժամանակը։ Մեզ անհրաժեշտ է միասնականություն, վճռականություն, սկզբունքայնություն, կամք։ Մենք այդ ամենն ունենք։ Հանուն մեր սերունդների, հանուն մեր ստեղծարար ընթացքի, շարունակություն հանուն ժողովրդի իրական հաղթանակների։ Մայր Հայաստանը ձգտում է իշխանափոխության, կոչ անելով բոլոր ընդդիմադիր ուժերին կարևոր հարցերում լինել միասնական, պայքարը տանել բացառապես փոփոխությունների ուղղությամբ և միմյանց չթիրախավորել։ Այս տարվա հունիսի 7-ին միասնաբար բոլորովս պետք է փակենք խայտառակության ու պարտության էջը։ Մայր Հայաստանը քննարկումների և երկխոսության արդյունքում դրական գնահատելով Գագիկ Ծառուկյանի նախաձեռնած և արդեն իսկ հանրության տարբեր շերտերի կողմից հավանության արժանացած «Առաջարկ Հայաստանին» ծրագիրը, խորհրդարանական ընտրություններին մասնակցելու է հենց այդ ծրագրով՝ Բարգավաճ Հայաստանի հետ միասնաբար։ ԲՀԿ-ի հետ միասնաբար հանդես գալն ուղերձ է այն մասին, որ ձևավորվում է ուժային կենտրոն, որը թիմային ու ծրագրային լուրջ այլընտրանք է իշխանությանը և հավակնում է պետության կառավարման ղեկը ստանձնելուն։ Սիրելի քաղաքացի, անձամբ քեզ եմ դիմում։ Միացիր մեզ, միացիր մեր պայքարին, միացիր, որ փոխենք։ Միացիր։ Միացիր։